Հետաքրքիր է, ես իմ խոսքը մի քիչ ուղղում եմ աշակերտության վրա, որ շատ կարևոր է, որ մենք աշակերտներ դառնանք։ Լավ է, փառք Աստծո, որ մենք որդի ենք։ Փառք Աստծո, որ մենք վերստին ծնվել ենք։ Բայց շատ կարևոր է, որ մենք սիրտ ունենանք աշակերտի։ Գիտեք, շատ անգամ մարդու սրտի մեջ, որ չկա աշակերտական սիրտ, չգիտես ինչի է, ինչ որ մի ժամանակ Աստծո որդի էր, բայց այսօր աշխարհի մեջ է։ Ի՞նչն է պատճառը, որովհետև աշակերտի սիրտ չկար իր ներսում։ Սովորող սիրտ չկար, ինքը չէր գնում այդ սովորելու մեջ, այլ իրան նպատակը մի հատ ուրիշ էր։ Այսօր լավ է, որ մենք այսօր որդիներ ենք, բայց եթե այսօր ուզում ենք, որ մենք որդիական դիրքը պահենք, մեզ պետք է մի հատ սիրտ, աշակերտի սիրտ, լսող սիրտ, ենթարկվող սիրտ, խոնարհ սիրտ, հնազանդ սիրտ։ Հիսուսը ասեց. «Ինձանից սովորեցեք, որ ես հեզ եմ ու սրտով խոնարհ»։ Սա ում ասեց։ Այն մարդկանց, ովքեր որ իրա հետ են։ Այն մարդկանց չասեց, ովքեր որ գործի են գնացել, այլ իրա հետ էին, այսինքն աշակերտ էին, այսինքն ապաշխարած էին, այսինքն մարդիկ էին, որոնք որ հետևում էին Հիսուսին։